Կարևոր մի բան, որի մասին հենց սկզբից խոսեցինք Շուշանիկ հետ, երբ այս հագուստը կարող են ասել, բերել եւ ասել, որ ես ուզում եմ այս հագուստի մեջ մտնել։ Մենք բոլորին ասում ենք մի գնեք հագուստ, երբ որ սկսում ենք արդեն նոյեմբերի վերջից ընդունելություն, նոր տարվա ասեցինք հագուստ չգնեք, շուտ է, կպարապեք, կվերջացնեք, նոր արդեն գնացեք խանութներ։ Սկզբից թերահավատորեն են նայում, մարդիկ վախեցած են, որտեղ շատ խաբված են։ Եվ նաև շատ զգուշավոր է հայը իր տեսակով, շատ ողջունելի է։ Դժվար է մեզ համար Դրա համար դարեր Չէ, սա Բնականաբար, այո, եւ ես շատ ողջունում եմ, ասում եմ, ավելի հսկողությունը բարձրացեք բոլոր մասնագետների, բոլոր ոլորտներում։ Դա միայն որակը կբարձրացնի։ Եվ պատկերացրեք, 3 շաբաթ հետո մարդիկ զարմացած էին, որ այդքան կարող են իջնել առանց որևէ սնունդի սահմանափակման։ Շատ կարևոր է Իրոք, նաև մեկ-երկու չափ ավելի պակաս հագուստներ էին գնել։ Եվ ինչքան կարող կպահպանվի այդ 6 ամիս 6 ամիսը մեկ պահպանվում է ձեռք փաստորեն բերված պետք է, արդյունքը, այո։ եթե ճիշտ սնվեք, առողջ սննդակարգի անցնեք 1 տարի։